Ջերմակայունն է, ձայնամեկուսի չէ եւ ընդհանուր ծախսատար չի։ Հայաստանի նորակառույցների վրա իրանական նաեւ ջրակայուն գազաբլոկներն արդեն փորձարկել են։ Ցանկացած նորույթի հայ շինարարները արագ են ընտելանում, ասում է գազաբլոկներ արտադրող իրանցի գործարարը։ Հայաստանի պայմաններում անալիզից ելնելով դուս եկա, որ ավելի մատչելի է, քան մնացած ինքը նորարարությունն է։ Ավանդական դարձած Promexpo ցուցահանդեսն այս տարի մի հարկի տակ է հավաքել 120 ընկերության, որոնք յուրաքանչյուր տարի մի քանի նորույթ են առաջարկում հայկական շուկային։ Լավ էր արդեն նոր տեխնոլոգիաներով են սկսում հետաքրվել։ Ես կարծում եմ մոտակա մի քանի տարվա շինարարության տեխնոլոգիայի մեջ փոփոխություններ կտեսնենք։ Համաշխարհային շուկայում, ասենք, բարձր տեխնոլոգիաների միջից մի բան հրույնվում է, Հայաստանը միանգամից իր արձագանքը եւ իր մոտեցումը ցուցաբերում է։ Նույնատիպ մի բան կատարվում է շինարարական ոլորտում։ Հայաստանում շինարարության ոլորտը սկսել է ակտիվանալ, դրա մասին են վկայում ոչ միայն շինարարական նորարարությունները, այլև գործիքներ ու շինանյութեր վաճառող ընկերությունների վաճառքի ծավալները։ Եթե համեմատում ենք վաճառքները 4 տարի առաջվա միջև հիմա, ասեմ, սենց 4 տարի առաջ եղել է շատ թույլ շինարարական ոլորտը շատ թույլ է եղել։ Հիմա մեր վաճառքների համեմատ զգում ենք, որ մոտ 200% աճ ունենք։ Հայաստանում սպասում են լուրջ շինարարական աշխատանքներ, այսինքն շինարարական այսպեսի վերելք այդ ոլորտի։ Ռուսական, գերմանական, չինական, իրանական եւ վրացական ընկերությունները դեռ մի քանի օր իրենց արտադրանքը կցուցադրեն շինարարություն եւ ինտերիեր 2019 ցուցահանդեսում։ Վահե Կոստանդյան, Հովհանես Քյոսեյան, Լուրեր։